Փաստ օրաթերթը գրում է. «Վերջին օրերին հանկարծ ակտիվացել են նույնիսկ այնպիսի ԿՊԱ-ականները, որոնք որպես կանոն աշխատում են հնարավորինս ստվերում մնալ, իսկ եթե ավելի ճիշտ արտահայտվենք, ամեն ինչ անում են հանրային դժգոհության դռբի տակ չընկնելու, իրենց հասցեին անհատական քննադատություն ու թուքումուր չբերելու համար։ Ընդ որում ակտիվացել են ոչ թե իրենց գործառույթներից ելնելով, այլ բացառապես քաղաքական ԿՊԱ-ական կոնտեքստում։ Խոսքը նաև բարձրաստիճան պաշտոններ զբաղեցնողների մասին է, որոնք այս օրերին այնպիսի հայտարարություններ, քայլեր կամ սոցցանցային գրառումներ են կատարում, որոնք ոչ միայն շատ բնորոշ են ԿՊ-ին, այլև տպավորություն են թողնում, որ հատուկ են նման բաներ անում, որ առնվազն քննադատության առիթ ստեղծեն»։ Փաստ թերթի տեղեկություններով իրականում նշյալ անձինք ոչ Հունան Ավետիսյաններ են, ոչ էլ կամիկաձեներ, նրանք պարզապես կատարում են իրենց շեֆի հանձնարարությունը։ Վերջերս Նիկոլ Փաշինյանն իր ԿՊԱ-ականներին և հատկապես բարձրաստիճան ԿՊԱ-ականներին պատե-պատ է տվել, պարտադրելով, որ նրանք ակտիվանան հանրային հարթակներում, անեծքի, հայհոյանքի, քննադատության ու թուքումուրի դոզան մի քիչ էլ իրենց վրա քաշեն։